Եթե քո կյանքում խիստ դժվարություններ կան եւ ամեն բան փոխանակ լավանա, կարծես գնում է դեպի փակուղի, կարծես ամեն բան վատթարագույնի գնա, ապա դու հրաշքի կարիք ունես։ Մի հրաշք, որը կանի Աստված, մի նշան, որը կանի Աստված։ Եգիպտոսում Աստված գրված է, որ խիստ զգացողություն տվեց փարավոնին, խստացրեց նրա սիրտը, որպեսզի ինչի համար, որպեսզի այնտեղ անի իր հրաշքներն ու նշանները եւ գրված է, որ շատացնի դրանք։ Այսինքն նա իր փառքի համար երբեմն թույլ կտա քո կյանքում դժվարություններ։ Հավատարիմ մնա նրան եւ կտեսնես նրա փառքը, եւ կտեսնես գերբնական հրաշքը, եւ կտեսնես մի բան, որը որ հանկարծակի, երբեմն հենց ամենավերջին վայրկյանին են լինում հրաշքները, երբեմն ամենապիկին, երբ որ արդեն դու էլ չգիտես ինչ անես, երբ որ չգիտես ոնց լուծում տաս, հենց այդ ժամանակ կգա Աստծո հրաշքը։ Սպասիր այդ հրաշքին եւ այդ նշաններին, եւ դու կտեսնես դա քո շոշափելի աչքերով եւ կփառավորես քո Հորը, որ երկնքում է։ Աստված օրհնի քեզ։